Արցախի հանրային հեռուստատեսության եթերում աշխատանքն է սկսում օրդրատվական ծրագիրը «Բարի երեկո» հայրենակիցներ եւ շնորհավոր երատոն։ Հաղթական դրամատրությամբ նշում են Շուշիի ազատագրման պաշտպանության բանակի ստեղծման 40 տարի հոբելյանն ու 72 տարի առաջ երկրորդ համաշխարհային պատերազմում ֆաշիզմի դեմ հաղթանակը։ Այդ հաղթանակում տարբեր ճակատներում հայության մասնակցությունը հնարավոր չէ թերագնահատել։ Հարյուրավոր հերոսներ, 100 հազարավոր զոհեր։ Շուշիի ազատագրումը բեկումնային դարձավ Արցախյան գոյամարտում եւ նախանշեց հետագա հաղթանակների ուղին, ինչպես դա եղել էր Ստալինգրադի ժամանակ։ 1992-ի փետրվարից սկսած Ստեփանակերտի եւ Հարակից բնակավայրերի դրությունն անտանելի էր։ 25 տարի առաջ 1992-ի մայիսի 9-ի առավոտյան հայկական ջոկատները հաջողությամբ ավարտին հասցրին հարսանիք լեռներում օպերացիան։ Ազատագրական գործողությունն իրականացվեց 4 ուղությամբ՝ միաժամանակյա հարձակումներով։ Մայիսի 8-ի գիշերը ժամը 2:30-ին Կիրսի ռազմական դիրքերը գravelուց եւ Լաչին Շուշի ճանապարհը հսկողության տակ վերցնելուց հետո հայկական զորքը մտավ Շուշի։ Մայիսյան հերթական լուսաբացին վերթակղակի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու ավերված գմբեթին արդեն ծածանվում էր հայոց հաղթական երագույնը։ Դա հայոց պատմության ամենափառավոր էջերից է, որը հնարավորություն տվեց տարիներ շարունակ մեծ պատմությամբ թերթել եւ հիշել հայ ազգի ու հայոց պետության այդ դժվարին, բայց լուսավոր ու հաղթական պահերը։ Մեծ հայրենականում տարած հաղթանակի 72-րդ Շուշիի ազատագրման և պաշտպանության բանակի կազմավորման 25-ամյակի նվիրված տոնակատարություններն այսօր մեկնարկել են հարգանքի տուրքով։ Հայկական երկու հանրապետությունների նախագահներ Բաքո Սահակյանն ու Սերժ Սարգսյանը Արցախի երկրորդ նախագահ Արկադի Ղուկասյանի հետ այսօր ծաղկեպսակ են դրել Ստեփանակերտի հուշահամալիրում։ Պաշտոնական պատվիրակությունն այցելել է Շուշի, ծաղիկներ խոնարհել տանկ հուշարձանի և սպարապետ Վազգեն Սարգսյանի հիշատակին։ Նախագահները ծանոթացել են Շուշիում բացված արվեստների և արհեստների քաղաք փորագրող ցուցահանդեսին, վերթակղակի վերակենդանացող ավանդույթներին ու նոր ձեռքբերումներին։ Վերածննդի հրապարակից ոտքով դեպի Ստեփանակերտի հուշահամալիր, եղանակը բարենպաստ է և մարդիկ այսպես հարգում են հաղթանակի ճանապարհին ընկածների հիշատակը։ Ռոպեներ անց այստեղ կլինեն հայկական երկու հանրապետությունների նախագահներն ու առաջնորդեն երթը։ Արչևում երագույնն է, դրոշն Արցախի նոր սերունդը ամուր է պահում։ Գիտակցում են զրկանքներն ազատ ու անկախ պետականության համար էին։ Հենց այդ բաղձանքով ու խաղաղ երկնքի տակ ապրելու կամքով մեծ հայրենականում կերտվեց հաղթանակը։ Հաղթարշավը շարունակվեց Արցախյան պատերազմում։ Բաքո Սահակյանը, Սերժ Սարգսյանն ու Արկադի Ղուկասյանը ծաղկեպսակ են դնում Ստեփանակերտի հուշահամալիրում։ Հարգանքի տուրք խոնարում, բայց նաև տոնական տրամադրություն, հուշահամալիրում պաշտպանության բանակի պատվոպահակախումն է։ Արցախի զինված ուժերն այսօր նշում է կազմավորման 25-ամյակը։ Շարային երթը գերագույն գլխավոր հրամանատարների ներկայությամբ է Արցախյան գոյամարտում և հայրենական մեծ պատերազմում զոհվածների անմար հիշատակին։ Պաշտոնական պատվիրակությունը տանկ հուշարձանում է, տանկը չհասավ վերթակղակ, բայց ազատագրվեց Շուշին։ Զոհված մեխանիկ վարորդի և նշանառու օպերատորի համար են խոնարում ծաղիկները։ Ռազմագործողությունից առաջ լեռներում հարսանիք նորնել է Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, համոզված, որ արդար պայքարը պսակվելու է հաջողությամբ, թե մակալ առաջնորդը նորից վերթակղակում է։ Ծղաները գնում էին հաղթանակի, որպեսզի ազատագրեն մեր Շուշին և մեր կյանքի մայրուղին բացեն ճանապարհը դեպի Մայր Հայաստան։ Ուրախություն էինք ապրում, աղոթում էինք տղաների համար, համոզված էինք, որ պիտի հաղթի, որտեղ ամբողջ ազգն էր հավատում, այսինք ոչ ոք կասկած չուներ, և այդ արիական հզոր խիզախ ոգին ու այդ հզոր հավատքը շնորեց մեզ ասորդությամբ այս փառավոր հաղթանակը։ Շուշիի տրամադրությունը տոնական է քաղաքի ազատագրման 25-ամյակին, բոլորը Վազգեն Սարգսյանի անվան հրապարակում են։ Նախագահները սպարապետի հուշարձանին խոնարում են կարմիր վարդեր։ Քաղաքի տոնը եկել է նշելու աշխարհի տարբեր անկյուններից, այն համայն հայության հպարտությունն է։ Մինչև մայիս 9-1992 ես եղերնեն, որ բացած մի վանեցի դուղու զավակն էի։
9 Mayıs 1992'ից հետո դարձա հաղթանակ դարած մի ազգի զավակի։ Ինչ որ կատարվեց մայիսի 9-ին 25 տարի առաջ, միգուցե մեր սերունդը թեր չի հասկանա իսկապես, միգուցե 100 տարի 200 տարի հետո պատմապանները կրեն թե ոնց այսպես գորակամակ դարձած հայ ազգը, որ մի ապտագերուդում մի կողմից, մի ապտագերուդում մյուս կողմից, այդօրը 20 տարեկան այսպես երիտասարդ դղա դարձավ։ Հրապարակից ոչ հեռու ցուցահանդես է, ավելի ճիշտ քաղաք քաղաքի մեջ։ Ցուցահանդեսը կոչվում է արվեստների և արհեստների քաղաք։ Նախագահները շրջել ու ծանոթացել են ցուցանմուշներին։ Դրանք վկայում են, որ հինավուրց վերթաքաղաքում լավագույն ավանդույթները վերականգնում են։ Հումանիտար քոլեջի ուսանողներն օրինակ զբաղվում են կարպետագործությամբ, ստացվում է, ասում են։ Սովորենք շատ կարճ ժամանակահատվածում, մոտավոր մի ամսվա ընթացքում մենք ներկայացրել ենք մի գործ, այնուհետև շարունակել ենք մեր գործերը։ Ոչ միայն հնագույն ավանդույթները, այլ նաև նորն ու նորագույնը, Շուշին նորարարությամբ էլ առաջին հորիզոնականում է։ Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանը կիրառում է ֆոտովոլտային համակարգ։ Սմբատավետյանի խոսքով անգամ հնարավոր է հոսանք իրացնել քաղաքից անցին, եւ այս ամենը արևային էներգիայով։ Տարվա կտրվածքով պատվիրատուն հնարավորություն կունենա 0 դրամով ակու վաճառք անել, այսինքն որքան որ էլեկտրակայանություն գնի ցանցից, այնքան գոնե 90%-ով կարող է վաճառել ցանցին։ Արդեն 25 տարի Շուշիի Ղազանչեծոտ Սուրբ Ամենափրկիչը կրկին համախմբում է աշխարհի հայերին ու քրիստոնյա զբոսաշրջիկներին։ Քաղաքի ազատագրման 25-ամյակի արթիվ եկեղեցու բակում այսօր շուրջ պար են բռնել։ Բերդաքաղաքում առավոտները նորից խաղաղ են։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, Մերուժան Հայրապետյան, օր։ Հաստանակի տունի ԼՂՀ պաշտպանության բանակի և Շուշիի ազատագրման 25-րդ տարեդարձի արդիվ շնորհավորական ուղերձը հղել Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Ուղերձում ասված է. «Սիրելի հայրենակիցներ, հայրենական մեծ պատերազմի և Արցախյան ազատամարտի թանկագին վետերաններ, պաշտպանության բանակի հարգաժան գեներալներ, սպաներ, զինվորներ, հանրապետության իշխանությունների և անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ հաստանակի տունի Լեռնային Ղարաբաղի հանրապետության պաշտպանության բանակի և Շուշիի ազատագրման 25-րդ տարեդարձի արդիվ». Փարաբուր հաղթանակներ, որոնք մեր ժողովուրդը կերտել է պատմության տարբեր խարողիներում, իր քայլ զավակների ցուցաբերած արիության, խիզախության, հայրենիքի հանդեպ անձնուրաց սիրո շնորհիվ։ Մեր լեգենդար հայրերի ու պապերի սխրանքը հայրենական մեծ պատերազմում նրանց ապրած կյանքը միշտ հպարտություն են պարգևել մեզ և ուղենիշ հանդիսացել մեզ համար, առաջնորդելով դեպի նոր հաղթանակներ։ Մենք ազատագրել ենք Շուշին, աչքի առաջ ունենալով հենց նրանց հերոսական օրինակը, որն անսասան հավատ են ընշնչել մեզ սեփական ուժերի և աթերության հաղթանակի հանդեպ, սովորեցրել լինել տոկուն ու հաստատակամ, մաքարող ու նպատակասլաց։ Արցախյան ազատամարտը դարձավ հայ ժողովրդի մեծագույն հաղթանակներից մեկը, վերացնելով մեր հերոսամարտերի շարքը։ Այսօր մենք հպարտ ենք կրկնակի, հպարտ ենք, որովհետև ունենք նաև արժանի հերթափոխ, անվեհեր երիտասարդների մի սերունդ, ում համար հայրենիքի սահմանների պաշտպանությունը և հարազատ ժողովրդի անվտանգությունը վեր են ամեն ինչից։ Նրանք մեծագույն արժանապատվության զգացումով են շարունակում իրենց նախնիների գործը, պատմության մեջ թողնելով անձնվիրության նոր օրինակներ։ Փառք ու պատիվ մեր բոլոր հերոսներին, փառք ու պատիվ հայրենիքի պաշտպանության սուրբ գործին իրենց կյանքը նվիրաբերած մեր նահատակներին։ Թանկագին հայրենակիցներ, այս տոնական օրը ես շնորհավորում եմ մեր ողջ ժողովրդին, Մայր Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Մենք բոլորս միասին ենք կերտել մեր նվիրական երատոնը, միասին ենք հաղթահարել բոլոր դժվարություններն ու փորձությունները, միասին ենք հարթել մեր հաղթական ուղին։ Այդպես եղել է և այդպես կլինի ընդմիշտ։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ բոլորիս և մաղթում խաղաղություն, բարօրություն և ամենայն բարիք։ Ասված է նախագահ Բակո Սահակյանի շնորհավորական ուղերձում։ Երեք նախագահ Բակո Սահակյանը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի և Արցախի երկրորդ նախագահ Արկադի Ղուկասյանի հետ մայրաքաղաք Ստեփանակերտի Մշակույթի և Երիտասարդության պալատում ներկա է գտնվել հաղթանակի տոնի ԼՂՀ պաշտպանության բանակի և Շուշիի ազատագրման 25-ամյակի նվիրված հանդիսավոր միջոցառմանը։ Միջոցառման սկզբում զեկույցով հանդես է եկել պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը, որից հետո տեղի է ունեցել երատոնին նվիրված համերգ։ Միջոցառմանը մասնակցում էին հայրաքաղաքական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը, ԼՂՀ ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, վարչապետ Արայք Հարությունյանը, Արցախի և Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաներ, հյուրեր Թուրքիից և արտերկրից։
Արցախի նախագահ Բակո Սահակյանը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի եւ Արցախի երկրորդ նախագահ Արգատ Եղուկասյանի հետ հայ-արաքելական եկեղեցու առաջնորդը մի շարք թեմերի առաջնորդների հետ բարձրաստիճան պաշտոնյաներ հայկական երկու հանրապետություններից, բարձրաստիճան զինվորականներ, հյուրեր Սփյուռքից եւ արտերկրից, բոլորին նույն հարկի տակ է հավաքել Եռատոնի խորհուրդը մեկ անգամ եւս արժևորելու առիթը, բոլորը ոտքի դահլիճ են բերվում Արցախի պետական եւ պաշտպանության բանակի դրոշները։ Հանդիսավոր նիստի միակ բանախոսը պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանն է, Արցախում սերունդների կապը չի կտրվում, պաշտպանության բանակի հրամանատարը խոսքը ավակ սերնդի հաղթանակի արժևորումից է սկսել, գնահատելով նրանց սխրանքը, ովքեր ընկել են բնորանից հազարավոր կիլոմետրեր հեռու։ Միայն փոքրիկ Արցախը տվեց 4-ին 3 մարշալ, 24 գեներալ եւ շուրջ 1000 սպա։ Այս ամենը ոչ այնքան վիճակագրություն, որքան թվերի լեզով հերոսության եւ նիրոյացության մասին բարձրաձայնով փաստեր են։ 47 տարի անց պապերի եւ հայրերի սխրանքը որդիներն ու թոռները կրկնեցին արդեն հայրենիքում։ Շուշիի ազատագրումը մի կողմից դարակազմիկ իրադարձություն էր, մյուս կողմից նոր մեկնարկ, նոր մակարդակում։ Գիտապաշտպանության ուժերի յուրաքանչյուր մարդիկ եւ հրամանատար առաջադրված քննությունը կատարեց հարյուր կերպով եւ դիրքով միջոցներով քանիցս գերազանցող հակառակորդին պարտադրեց իր կամքը։ Ավելին, այդ ռազմագործությամբ ակնհայտ դարձավ, որ մինչ այդ Արցախում գազմավորված կամորական ջոկատները պատրաստ եւ ունակ են անցնելու միասնական հրամանատարության ներքո գործող բանակային համակարգի։ Արվածը գնահատելու եւ վերագնահատելու առիթը ապրիլյան պատերազմը դարձավ, նոր սերունդը կրկնեց հայրենի սխրանքը։ Նրանց ծանրագշեր մասը հատկապես ապրիլյան քարոզայի ընթացքում հիմնականում 18-ից 20 տարեկան ներյալներ էին, ովքեր անտեսելով ճշմարտական ուժերի ցուն ու քանակը, հարձակման հանկարծակիությունն ու վայրենաբարո առաքելի ծավալները, իրենց հրամանատարների գլխավորությամբ կատարեցին անհնարինը։ Հաղթանակների համար հայությունը թանկ է վճարել, լռության ռոպեն բոլոր պատերազմներում ունեցած զոհերի հիշատակի համար է։ Ապրիլյան հաղթանակից հետո արվածը ապագա պատերազմների համար է, արվածի արդյունքը բոլորը տեսան, գինը հակառակորդը վճարեց։ Ադրբեջանական հատուկ ջոկատայինները մարտադաշտում թողնելով 5 դիակ ժողովրդ իրենց ժողման դիքերը։ Ոտքի երրորդ անգամ դրոշները դուրս են բերվում, բեմում նոր սերունդն է, ում զենքը նաև մշակույթն է, որի գրողն է Զաքար Քեշիշյանը, պայքարը Շուշիում հենց երկով սկսվեց։ Շուշի վարանտա երճախումը պիտի նշե ամրանը իր սիմատրության 25-ամյակը, ինչպես նաև տեր երկու առաջ Տիպանանի մեջ իմ կարգաչ երճախումը, քույր երճախումը, վարանտա երճախումին նշեց իր 20-ամյակը, իր համերգը նվիրելով Շուշի ազատագրության 25-ամյակին, ամրանը պիտի հանդիպինք տոնական երճախումի 25-ամյակի համերգով։ Արցախը միավորող կենտրոնի է վերածվել, հազարավոր կիլոմետրեր կտրելով շատերն են ազատագրված հայրենիք եկել, իրենց ներկայությամբ մեկ անգամ եւս փաստելու միասնականությունն է մեր հաղթանակների երաշխիքը։ Ուրախանալի դոն է եւ հպարտանալի դոն է։ Հպարտանքով է, որ մենք այսօր երեխաները, որ երկեցին, հպարտությամբ երկեցին։ Մենք մեր արունի մեջ կա հպարտություն եւ մենք ասել տարերը շարունակ մեզ զորավոր ժողովուրդներ եկել եւ քասած են, բայց մենք կմնանք։ Արցախի երկիչ կատարողների հետ հանդիսավոր երեկոյի երաժշտական մասին նաև Հայաստանի Հանրապետությունի ժամանած արտիստներն են մասնակցել։ Հենց Արցախի օրինակով շատերը համոզվեցին, որ հայրենիքը վերացական հասկացություն չէ, այլ արմատ, որը պետք է խնամել, թիկունք, որը պետք է ամրապնդել։ Արցախի սահմանների վրա այդ դրաները միայն Արցախի հողը չեն պաշտպանում, նրանք պաշտպանում են Զանգեզուրը նույնադեմ, Զանգեզուրը պաշտպանելով պաշտպանում են Հայաստանը, եւ Արցախն ու Հայաստանը պաշտպանելով պաշտպանում են լրիվ հայ ազգը, Սփյուռք ներառյալ։ Որ կամ որ հայ գա, շնորհակալ է այդ տղաներին, որովհետեւ առանց իրենց հայ ազգ չկա, հայ ազգի ապակա չկա։ Էկրանին երեկվա հերոսներն են դահլիճում այսօրվա, բեմին վաղվա, օրվա խորհուրդը նաև սերունդների համերաշխությունն է։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Հայկ Բաբայան, հոր։ Երաթոնի կապակցությամբ մեր տոնական եթերում կատարվել են փոփոխություններ։ Օր ծրագրի հիմնական թողարկումը դիտեք ժամը 19-ին, իսկ ժամը 20-ին ուղիղ միացում կլինի վերածննդի հրապարակի հետ, եւ դուք կարող եք հետևել տոնական մեծ համերգին։ Մինչ ժամը 19-ը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, առավելապես առանց տեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավ-արևմտյան անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 10-ից 13, ցերեկը 23-ից 27 աստիճան տաքություն։